Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի ունեցավ անվտանգության խորհրդի նիստ։ Սկալիորեն նվազած է բացահարցերու թիվը Բայրամով Հայաստանի հետ խաղաղության պայմանագրի բանակցությունների մասին։ Միրզոյան աշխատանքային այցով Վաշինգտոն պիտի մեկնի մասնակցելու ՆԱՏՕ կակատնաժողովի միջոցառման։ Ադրբեջան, Ղազախստան, Ղրղզիստան, Տաջիկստան և Ուզբեկիստան համատեղ վարժանքներ կգդարեն։ Ֆրանսիայի ազգային ժողովի ընտրության նախնական արդյունքները հայտնի են, Մակրոնի թաշինքը երկրորդն է։ Մակրոն վարչապետ Գաբրիել Աթալին խնդրած է բարդագանությունները շարունակել։ Կիև և Ուկրաինայի շարքում քաղաքներ զանգվածային հրցիրագործության ենթարկված են, կան զոհեր։ Հունգարիայի վարչապետը Վոլոդիմիր Զելենսկին և Վլադիմիր Պուտինեն հետո Պեկինի մեջ հանդիպած է Սի Ցինպինի հետ։ Մեծ Բրիտանիա նոր կառավարությունը պիտի արագացնի Կիևին դրամատրվող ռազմական օգնությունը։ Հնդկաստանի վարչապետը Ռուսաստան կգտնվի։